Երուսաղեմի ճամփին Հիսուսին մեծ բազմություն էր դիմավորում։ Նրան խնդրում էին ցույց տալ փրկության ուղին և պատմել Աստծո թագավորության մասին։ Մարդիկ ընդունում էին նրան որպես տիրոջ։ Երիքովում Զաքեոս անունով մի հարկահավաք կար։ Նա այնքան շատ էր ուզում Հիսուսին տեսնել, որ ծառը ելավ։ Դե ինչի՞ր, Զաքեոս, այսօր քո տանը պետք է մնամ։ Դու իմ ով կգնա նրա տուն։ Լսեք, կտամ ունեցվածքի սկեսը խեղճերին, և եթե ես մեկին խապել եմ, կպոխատուցեմ կարապատիկ։ Չէ մի չէ, հարկահավատի ետ տա վերցրած դրամը, անհնար բան է։ Այսօր այս տանը փրկություն եղավ, որովհետև այս մարդն էլ Աբրահամի որդի է։ Մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորածին։ Լսեք, ահա գնում ենք Երուսաղեմ, ուր կկատարվեն մարդու որդու մասին կանխասացումները, նրան պիտի մատնեն հեթանոսներին, պիտի ծաղրեն և թքեն վրան ու խայտառականեն, ծեծեն ու սպանեն, բայց երրորդ օրը հարություն կառնի։